Այս քանի օրը Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում անիշխանություն է։ Հայաստանի Հանրապետությունը դե ֆակտո չունի պատասխանատու իր երկրի մասին մտածող, իր ժողովրդի մասին հոգ տանող, իր ժողովրդի անվտանգության մասին մտածող վարչապետ։ Սիրելի ժողովուրդ, հավարում ենք մենք արդյոք Նիկոլ Փաշինյանին լեգիտիմ վարչապետ։ Ուզում ենք մենք արդյոք, որ Փաշինյան Նիկոլը և իր թատերական խմբակը շարունակեն իշխել Հայաստանում։ Համաձայն եք արդյոք դուք, որ Փաշինյան Նիկոլը ունեցել է 2 տարի ու կես ժամանակ լուծելու Հայաստանի հանդեպ ծանոթած բոլոր խնդիրները, և արդյոք ունենք մենք իրեն տանու ևս կես տարի ժամանակ։ Տարիներ անց հայոց լեզվի բացատրական բառարանում 2 փոփոխություն է տեղի ունենալու։ Սուտասան բարի կողքը խփվելու է Փաշինյան Նիկոլի պատգամավոր ժամանակվա նկարը, իսկ Դավաճան բարի կողքը խփվելու է Փաշինյանի վարչապետ պատգամավոր նկարը։ Դավաճան է արդյոք Փաշինյան Նիկոլը։ Այո։ Ստախոս է արդյոք Փաշինյան Նիկոլը։ Այո։ Ուրեմն լսիր տականք, անցել է 10 օր համարյա, ռազմական գործողությունները վերջացել են։ Ստորի մեկը, դու ուղիղ եթեր ես մտնում, քո թույլ ու թարախ թերթը ես գետինն եմ մտեքո փոխարեն։ Էստեղ կանգնած որդեգորուց մայրը բան է եկել խոսում, քո թարախ թերթը դրել է իր էջում, ու աշխարհի կեղտն է տակը գրում քո զոմբի տակակ սաստավը, էն որ քո սաղ պատգամավորները ամեն մեկը հարուրացվեին բացած, իրենց լկտի երախտերը բացած, ես երկիրը տարած կործակված տակակ։ Դու փոխանակ, դերասան, ծնկիշներ, ներողություն հայցեր բոլոր որդեգորուս մայրերից, տականք հել է հատատա ես տալիս, հել է ասում ես հնար չկար, ուրեմն լսի, ես կյանքում ծնկի չեմ եկել, էստեղ կանգնած արշանապատիվ տղամարդիկ ծնկի չեն եկել, էստեղ կանգնած հայերը ծնկի չեն եկել, բայց հիմա ձեր փոխարեն ստահակներ, ծնկի եմ գալիս ու ներեհություն եմ խնդրում բոլոր որդեգորուս մայրերից, անիծվես դու Նիկոլ, անիծվի քո թատերական խմբակը։ Վերջերս մենք իմացանք, որ ազգային ժողովի բռնակները շատ ավելի կարևոր դեր ու նշանակություն ունեն հայը պահպանության գործում, քան մեր զինված ուժերը։ Ուրեմն Իկին, այդ որ հելար ասեցիր, չէ կամաչում բռնակներին կոտրած նայեք, դո այդ գետինը մտնես, Շուշի եկեղեցու բացված քարերին նայելով չէ կամաչում, քարվաճառում տները այրող, Հայաստան գաղտով մարդկանց երեսին նայելով չէ կամաչում։ Ուրեմն, դուք ասում եք ժամանակ տվեք մեզ, լուծեք սա հարցերը, դո այդ թունամորդներ, 5 ժամ առաջ իմացանք Մարտակերտի ևս 7 գյուղ մտե ասել են, վեշերը հավաքեք գնացեք, ես էլ ա Թուրքինը, դո այդ տղմակ դաշը դու դրա մասին չգիտեիր։ Մենք քեզ թողնենք, որ դու գնաս հայրենիքի մասին բանակցես, այդտեղա քո համար բանակի ամենակարևոր ձեռբերումը կլուբնիկն էր, քանի բայրակտար խմբիկ կլուբնիկով խմտված, ու հիմա Ենորմային ելույթից հետո լսեք դուք այդ որդեգորուս մորը, այնքան եք վիրավորել,
աշխարի բառերն եմ ցես ասելու փչեր ուրեմն դուք ասում եք տվեք մեզ կես տարի ժամանակ հիմա եկեք նայեք այս սաղ ընթացքում 2.5 տարվա ընթացքում ինչ է կարել առավել եւս վերջի էս 1 տարվա ընթացքում ուրեմն ո՞նց եք դուք աշխատում նախ երբ որ երկիրը ունենում է պրոբլեմ դու քո երատոկնիկը քո խավեք տեսնեք այդ հարցը արագ հասկանաք թիմ հավաքեք ո՞նց ելու նախ մտածում եք թե ինչու Նիկոլը մեղավոր չէ այդտեղ վաղը մյուսով պատմության գրքին մեջ քո կառավարման ժամանակը ռուսերեն կոչվելու է մի նախադասությամբ Ռաֆիկ Դիվչենկո-Նևինավատ այդտեղ հետո երբ որ հասկանում եք որ գտաք ձևը ինչի Նիկոլը մեղավոր չի սկսում եք մեղավորներ բանալ այդ ընթացքում այդ խնդրը մեծանում է նախ փորձում եք հասկանաք շփման եթե եզրկա քծեք նախկինների գրպանը հետո որ տեսնում եք նախկինների գրպանը հնարավոր չի քծել փորձում եք քծել հակաեղափոխականների գրպանը Վերջում որ տեսնում եք, եթե չի ստացվում, ձեր միջից մի հատ աշտահատակ գտնում եք, քծում եք գրպանը գործից անում եք, ու ձեզ թվում է հարցը լուծեցիք։ Այս ընթացքում Փաշինյան Նիկոլ, դու երկրում ոչ տնտեսությունն ես մեծացրել, ոչ ծերն ու համերաշխությունն ես մեծացրել, ոչ բանակի մարդունակությունն ես մեծացրել, դու մենակ մեծացրել ես ատելությունը ու քո կրծքերը։ Հիմա ուզում եմ դիմեմ Բաբկենին Թունյան։ Բաբկեն Թունյան։ Այդ որ դու փեշերը քրած պաշտպանում ես այդ մարդուն։ Ասում ես մեզ ժամանակ տվեք։ Ընկեր, լսի մի հատ կենցաղային օրինակ բերեմ, որովհետև հենց է ստացվել, որ դու գլխավոր Պողոսագետն ես։ Ձեր չնայած բոլորը դեթ 88-ը Պողոս եք, բայց դու գլխավոր Պողոսագետն ես։ Հիմա ենթադրենք քո հարևան Պողոսը Վարորդ է, չորս ուղևոր ակետից տանում է բկետ, հարպում է մեքենան խփում է պատին, ինքը փրկվում է, չորսը պահանում է, դու դրանից հետո այդ վարորդին դպրոցական ավտոբուս վարել, որտեղ քո երեխաներն են, կվստահես, հիմա մենք ինչ չխշով պտի ձեզ վստահենք, հայրենիք ծախաստեր, կանգնել են այն լմյատ եկեք ռիսկերը հասկանաք էլ ես մարդիկ ընդհանրապես կարողանում են ռիսկերը հաշվարկել Գենշտաբի պետը 3 օր առաջ ասում է որ իմ նշանակումից 15 օր հետո այսինքն հունիսի մեջ է դա եղել ես զեկուցել եմ անվտանգության խորհրդի նիստի ժամանակ վարչապետին գերագույն գլխավոր ամբերսունակին որ Մոտեցող պատերազմի ժամանակ մեր այդ մարդը չելու է ոչ թե միայն Ադրբեջանը, այլ նաև Թուրքիան։ Ասել է մարդը։ Ու նաև ասել է, որ եթե մենք մարդը չենք այդ երկու պետության դեմ, մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ։ Դրա համար խորհուրդ է տվել, որ փորձի խուսափես պատերազմից։ Ինչ է անում Փաշինյան Նիկոլը։ Խելքը գլուխը հավաքելու փոխարեն իր ռազմավարական դաշտակցի հետ իր անձնական հարաբերությունները կարգավորելու փոխարեն որովհետև լսեք ստենդակետներ չկան ռուսաստանի դաշտությունը մեր ռազմավարական դաշտակիցն է մեր պարզվեց միակ ու գլխավոր ռազմավարական դաշտակիցն է ոչ թե ոչ կանադայի վարչապետին Արենասկի էջ տալիս այդ տղան մի հատ պատ թափչը տվեց ՆԱՏՕ-ի անդամի վրա Վրաստանի վարչապետներ ընկերդ որ երկին կփակում ես այդտեղ սաղ ընկերները քծին քեզ ուրեմն այդքան բանից հետո քո խմբակցության ղեկավարը Էնտիկինը նորջ դեպքով Գենշտաբի պետը ասել է Ադրբեջանն ու Թուրքիան իրար հետ են հարձակվելու վրեքս այդ կնի օգոստոս ամսին Ելնում ասում է բացառված է Թուրքիան Ադրբեջանի հետ կամեր վրա։ Եա Նիկոլի դարեր։ Լսի այ քնի,
հետո Տրամփ ընտրությունների ժամանակ միացեց թեթև ձեռով արեցայերի, Նիկոլի Արև երդում էին ուտում, որ Տրամփը ակնարկեց, որ ես էլ ճանաչելու է Արցախի անկախությունը։ Մորկուր, ո՞ր է Արցախը, ո՞ր է այդ ձեր Տրամփը, դուք ընդհանրապես ռիսկեր հաշվարկել գիտեք, իհարկե չգիտեք, մենք ոչ պիտի ձեզ վստահենք երկրի հետագա կառավարումը։ Փող խոստակը դրել է Պուտինի այդ հայտարարությունը, որ ետ Փաշինյան Նիկոլ ետ պրիդացին։ Ուրեմն դրանից առաջ Պուտինը շան լապը լծեց Նիկոլի գլխին էդ հեջ, ասեց ապիկար ղեկավարը, ասեց հնարավոր էր ես պատերազմից խուսափել չարեց, ասեց առաջարկել ենք պատերազմը ստոպ տալ, այդ ամեն ինչը ասեց էդ հեջ, որ ասեց նեպրետացին էդի մեջ։ Ուրեմն լսի, եթե այդքան արդար տղա ես, այդքան սկզբունքային տղա ես, այդ դրա կողքը կամ տակը պետի դներ քո 2015 թվի ստատուսը, որտեղ նույն Պուտինի ակնարկում էր, որ Պուտինի ազգանունի առաջին իրեք տարը տակավ դուտա է տարել ես, ու դու խոսում եք ձեր Ռուսաստանի հետ, ձեր ֆրակցիայի, ձեր թատերական խմբակի լավ հարաբերությունների մասին, Ռուսաստանի Դաշնությունը լավ հարաբերություններ ունի հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության հետ։ Ձեզ մի ասոցացրեք պետության հետ, դուք ընդամենը հերթական գնացող, ռադը քաշող իշխանություն եք։ Ուրեմն լսի Փաշինյան Նիկոլ, ես էլ ասում եմ են մնացածին են, որ պարապ կլավիատուրը գզողներ կան է, հետ որ բուծել եք ես ընթացքում, որ ես երկրում Ֆեյսբուքը Հայաստանի վարչապես տես, դու այդ տղա, դու Հայաստանի հետ կապ չունես, Ֆեյսբուքը Հայաստանի իմ հայրենիքը չէ, Ֆեյսբուքը Հայաստանը ձեր հայրենիքն է, հետ որ Ֆեյսբուքով իշխանությունը զավտիր, հետ որ Ֆեյսբուքով ընտրությունները հաղթեցիր, այդ տղա հետո գիտես լայքերով ու սրտիկներով ես թուրքի դեմ պայքարելու, քո ծիշովկա ֆեյքերի բանակով ես պայքարելու, ինչ հիմար է երեխեքի ֆուրը տվեցիր, այդ 5000 զոհը քո աչքերի դեմ են գալու ամեն օր Փաշինյան Նիկոլ, դու ես տարի մոռացել եք, չեք խոսում դրա մասին, կորոնավիրուսի պատճառով, ձեր ապիկար կառավարության որոշումների պատճառով 1500-ից ավել զոհ ունենք, 5000 զոհ պատերազմի, կորոնավիրուսի զոհերը գնալով ավելանալու են, մենակ ես տարվա մեջ 7000 հայի օջախ ես սպարել, անասուն, ուզում ենք մենք արդյոք, որ Փաշինյան Նիկոլը շարունակի ղեկավար է, կարող է արդյոք Փաշինյան Նիկոլը համարվել Հայաստանի Հանրապետության լեգիտիմ վարչապետ, Փաշինյան հրապարակում հավաքվել էր 200-ից 300 հոգի մարդ, արդյոք իրենք են ժողովուրդ, այո իհարկե, բայց այստեղ հավաքված մարդիկ էլ են ժողովուրդ, այդ տղա, այդ որ գնացիր ձեր կազմակերպած այդ ցույցի ժամանակ, տղեք ես լուրջ այդտեղ հավաքվածները ձեր կյանքին մերնեմ, հաստատ ձեր մեջ կռվող տղեք կան, մի հատ հարց տամ էլի, այդ որ Աղաջանյան այդ օր մտնում է ձեր մեջ, բա մի հատ չեք հարցնում, ապեր, վերջը մոտիկից տեսար Օգորմացի Կաբաջան Ռոբերտի իսկական պապի, դո այս տող տեսար, այդ իմենորվա ասելուց հետո գնացիր դուրը բացեցիր, ներեխություն խնդրեցիր, չէ ապեր, դու դերասանություն ես անում, քո գործը նաուշնիկ դնելն է ընկեր,
तो ժողովուրդ ջան, तो բապկեն ջան, քո գործը տնտեսագիտությունն է ախպեր ջան, ինչի ես արժանապատվությանդ բալասես խաչքաշում, ու այդ հիստերիկ շիզոֆրենիկի տակը մնում, ուրեմն ձեր մեջ կան արժանապատիվ պատգամավորներ, ու հիմա դուք չեք անում, հենց դուրս շղկեցնեն ասեն ես մարդը մեզ 2.5 տարի է խաբում է, तो दुख छूने दूर, एक दुखों में दुख की गलतेश, छूने दुख एक दुख आला। ये बेचू, दिकोल पाशिन्याने, आज तेर हैरतास वार्षा पेते। मनु में था मैंने डेफैक्टो दिकोल पाशिन्यानी वेगदास, किकिनान ने हैरतो हागो प्याने। Ստորագրիր հրաժարականի դիմումի տակ, ուրեմն տիկին ջան, ես սովորություն չունեմ կանանց անդրադառնալու, բայց հիմա ասելու եմ, որովհետև տեսա, այստեղ կանգնած ոչ-թե-կորուս մոր արցունքները, ուրեմն տիկին, մի հատ կասեք ինձ ձեր ջոկատով, քանի թշնամական հարձակում հետ մղեցիք, դուք անձամբ տիկին, քանի թուրք սպանեցիք, տիկին, մեր երկրի բոլոր առաջին տիկին, մեր ընդհանրապես աշխարհում առաջին տիկինների ֆունկցիան, այդ լինել բաց միլասերդը, գնալ վիրավորներին տեսնել, սկավորներին տեսնել, հարգելի տիկին, ձեր դիրքը ոչ թե մի հատ գեղեցկության սրայի կողքը փորված բլինդաժի մեջ էր, այլ ձեր դիրքը պաշտպանության նախարարության պարիսպների մոտ է, որտեղ ոչ-թե-կորուս մայրերն ու հայրերը երկու ամիս իրանց երեխեքին են բակալիս, ու դուք ուզում եք մենք ես կանից հետո, թույլ տանք, որ դուք ղեկավարեք ես երկիրը, ես գյոզալ երկիրը, դուք որ 10 տարի ես գյոզալ ժողովրդին, խապելով, ստելով, մանիպուլացիաներով, եկակ իշխանության ու 2.5 տարվա տարակ երկիրս կործաբար։ Փաշինյան Նիկոլ, դու գիտես ինչի էր ասֆալտապատում ճանապարհները, որ այդ ճանապարհներով մեզ դժոխք տանեիր։ Կարող է լինել Փաշինյան Նիկոլը մեր վարչապետը։ Դե ուրեմն, հիշեք, Նիկոլ Դավաճյան արտահայտությունը այլևս ոչ թե լոզունգ է, այլ փաստերով ապացուցված դատավճիր, Նիկոլ Դավաճյան, Նիկոլ Դավաճյան, Նիկոլ Դավաճյան, Նիկոլ Դավաճյան, Նիկոլ Դավաճյան, Նիկոլ Դավաճյան, մի հատ էլ բան ասեմ ու գնա, այդ որ ձեր ինտերնետներում գրում եք, այդ քանի սև ծախրեցիր, ուրեմն լսեք քնդիներ, ես ծախվողներից չեմ, ես առնողներից եմ, ու կալոտով քող եմ վճարելու ձեր գնոշի արժեք չունեցող հոգիների համար, մի օր բոլորից շարելու եմ պատի տակ, մի հատ հայրական ապտակ եմ տալու, այն ապտակից, որը ձեր հերերը ձեր շեն տվել, դնամը այդպիսի շուտ ծակեք մեծացել։